Օրվա առավել ուշագրավ իրադարձությունների մանրամասներով եթերում մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարզում ձյան առատ տեղումները շարունակվում են, կան դժվար անցանելի փակ և մերկասառույցով պատված բազմաթիվ ճանապարհներ, խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես 911-ից ճանապարհների վիճակի մասին տեղեկանալուց կամ ծմերային անվադողեր ունենալուց հետո միայն։ Իրավիճակը ուսումնասիրել է Վաչե Մատինյանը։ Ինչպես կանխատեսում էին այն հիդրոմետ ծառայությունից, դեկտեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը հանրապետության ամբողջ տարածքով սկսվեց տեղումներ ձյան տեսքով։ Կեսօրին արդեն ձյան շերտը մարզկենտրոնում 30 սանտիմետրից ավել էր։ Արտակարգ իրավիճակների նախարարություն 911 լսում է։ Լոռու մարզում ճանապարհները անցանելի են, դժվարանցանելի են միայն Վանաձոր Գյումրի հատվածը։ Լոռու մարզային բժշկական վարչության տվյալներով նախորդի երեկոյից մինչև այսօր կեսօր ճանապարհի վերաբերյալ ստացվել է ավելի քան 200 հեռախոսազանգ։ Վաղ առավոտից ժամեր շարունակ փակ է եղել Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհի թունելի հատվածը։ Բրկարանների, ճանշինի և ճանապարհային ոստիկանների աշխատակիցների միջոցով ճանապարհը բացվել է, սակայն առկա է ցածր տեսանելիություն և մերկասառույց։ Խորհուրդ է տրվում ճանապարհ ընկնել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Նույն իրավիճակում են եղել նաև մարզի մյուս ավտոճանապարհները։ Մարզկենտրոնում տեղումների հետևանքով Վարդանանց փողոցի վրա իրար են բախվել միանգամից 4 ավտոմեքենա, շղթայական ավտովթարից բարեբախտաբար դժվարացներ չեն եղել, սակայն մեքենաները լուրջ վնասներ են կրել։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետի պաշտոնակատարի խոսքով քաղաքում ձնամաքրման աշխատանքները սկսվել են վաղ առավոտից։ Քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող Նեցուկ և Վանաձոր ցանմաքրում կազմակերպությունները առավոտյան ժամը 8-ից սկսել են փողոցների և մայթերի մաքրման, աղո և ավազով մշակման աշխատանքները։ Հատուկ ուշադրություն են դարձվում թեքություն ունեցող փողոցներին։ Մարզի համապատասխան բոլոր կառույցներն աշխատում են ուժեղացված ռեժիմով, հաշվի առնելով հանգամանքը, որ տեղումները սպասում են նաև գիշերը, հիմա էլ չեն դադարել, խորհուրդ է տրվում ճանապարհ ընկնելուց առաջ պարտադիր տեղեկանալ ճանապարհների վիճակի մասին։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վարազոր Քիմպրոմի աշխատակիցները նորից ցույցի են դուրս եկել, նրանք մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ են հանդիպել, ինչ է խոստացել մարզի ղեկավարը, պարզել է Գոհար Մովսիսյանը։ Վանաձոր Քիմպրոմի արդեն նախկին աշխատակիցները հավաքվել էին Լոռու մարզպետարանի շենքի դիմաց, նպատակն էր հանդիպել մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ, տեղեկանալու, թե ինչպես է լուծվելու կուտակված աշխատավարձի խնդիրը։ Հուլիսի 1-ից աշխատանքից ազատված աշխատակիցները չեն ստացել 4 ամսվա աշխատավարձ և վերջնահաշվարկ։ Վերջին անգամ աշխատավարձ ստացել են մարտ ամսին։ Աշխատակիցների տեղեկություններով աշխատավարձի ընդհանուր բարձը անցնում է 140 միլիոնը։ Այժմ գործարանում աշխատում են միայն բարեկապահական բաժինն ու անվտանգությունը։ Վերջիններից, սակայն, գործարանը չի վճարել հոկտեմբեր և նոյեմբեր ամիսների համար։ Քիմպրոմցիները հույսը դարձյալ մարզի ղեկավարի հետ են կապում։ Իսկ քաղաքը մենակ մարզպետնա, որ մեր քիմիագործներն օգնելա և օգնելուա, գիտենք, որ ինչ-որ հնարավորություն ունենա քանի։ Մեր լուծարայինի դիրեկտորը պարոն Ասատյանն ասում է, այդ մասը մինչև դեկտեմբերի 25-ը, այդ վերջին մասը կփակեն, բայց ես պիտի սպասեմ, չնայած ասում է, դա ինձ չի վերաբերում, ոնց որ իմը չի է, դա դու մարդիրա, բայց պիտի գործան, ատամի ինչքան Լուծարման պրոցեսում առաջացած ֆինանսական միջոցները դրամադրի ֆինանսի առաջացած պատկեր, այդ ունեն աշխատավարձ, ով ասել ու ինքը պատասխան չի տալու։ Ինքն է պենց է ասում, ասա դեկտեմբերի 13-ին նորից պետք է դնենք լուծարման, այդ առաջացած գումարը կվճարենք այս վերջին միամսի կեսը։ Դուք պայմանավորում եք, կանգնեցին ինձ թված է լավ, որ ամեն վերջնահաշվարկով բանով այդ խնդիրները լուծված են։ Բայց դա մեզ ամենակ դիտեցի ռեգիոնի գումարը թալում։
հիմա ցողի ես մի հատ ես գող եմ դրանով, ես մենք գոնը միջով ես նոր տարի կարողանում, որ շատ չապում դիմատերանանք, ես ասեմ, հա։ Արթուր Նոբանդյանի տեղեկություններով Վանաձոր Քիմպրոմի աշխատավարձի պարտքը պետք է որ մարված լիներ մինչդեռ ՋԵԿ-ի աշխատակիցների 2011 թվականի 4 ամսվա աշխատավարձի պարտքի ու վերջնահաշվարկի մասով բարձյալ նորություն չկա։ Մարզպետը խոստացավ մանրամասն ծանոթանալ իրավիճակին, ինչի մասին քիմպրոմցիները լրացուցիչ կտեղեկացվեն։ Գոհարմովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ալավերդի քաղաքում քաղաքացիներին կսպասարկեն մեկ պատուհանի սկզբունքով, սա երկրորդ գրասենյակն է, առաջինը գործարկվել է Թումանյանի տարածաշրջանում, մասնավորապես Թումանյան քաղաքում, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Քաղաքացին որևէ փաստաթուղթ ստանալու համար ստիպված է անցնել համապատասխան կառույցների մի շարք սենյակներով, այն դեպքում, երբ չի գործում մեկ պատուհանի սկզբունքը։ Հավելորդ ժամանակի ու նյարդերի վատնումը ալավերցիների համար այլևս անցյալ է, ժամանակի տնտեսում ու աշխատանքի որակի ապահովում։ Մաչելիություն ու թափանցիկություն, սրանք այն նախադրյալներն են, որը տալիս է մեկ պատուհան, մեկ կանգառ սկզբունքը։ Ալավերդու համայնքապետարանում տեղի ունեցավ քաղաքացիների սպասարկման գրասենյակի բացման հանդիսավոր արարողությունը, որին ներկային մարզային ու քաղաքային իշխանություն ներկայացուցիչներ, Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության Հայաստանյան, ԱՄՆ միջազգային կայուն զարգացման գրասենյակների, Շվեցարիայի զարգացման եւ համագործակցության գործակալության Երևանյան գրասենյակի ներկայացուցիչներ, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության ներկայացուցիչներ ներկա հանդիսավոր բացմանը։ Համայնքային զարգացում հարավային Կովկասում ծրագրի շրջանակներում Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության աջակցությամբ Հայաստանում Շվեցարիայի զարգացման եւ համագործակցության գործակալության ու ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության համաֆինանսավորմամբ է հիմնադրվել գրասենյակը։ Արդեն երկար տարիներ է GIZ-ը աջակցում է Հայաստանի կառավարությանը տին ոլորտում։ Հիմնական շեշտադրումը եղել է համայնքային զարգացման ծրագրերի շրջանակներում, որպեսզի քաղաքացիները ավելի լավ համայնքային ծառայություն ստանան ավելի հեշտ։ Արդեն քաղաքացիները ստիպված չեն լինելու որևէ անձի կամ պաշտոնյայի փնտրելու համար տարբեր սենյակներ մտնել, այլ մեկ պատուհանի սկզբունքով մեկ տեղից ստանալու են իրենց բոլոր հարցերի պատասխանները։ Մարզում սա երկրորդ նմանատիպ գրասենյակն է, առաջինը Թումանյան քաղաքում է բացվել։ Ասում են, սա քայլ է դեպի քաղաքակիրթ կառավարում ու արդյունավետ աշխատանք։ Գրասենյակի անհրաժեշտությունը կարևորում են ոչ միայն պաշտոնատար անձիկ, նաև գրասենյակի աշխատակիցներն ու ալավերցիները։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության հետ համատեղ։ Այսպիսով քաղաքացիներին ծառայություններ կմատուցվեն և տեղեկատվություն կտրամադրվի մեկ վայրում։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակներում աշխատանքները կիրականացվեն համայնքային կառավարման տեղեկատվական համակարգի կիրառմամբ, որը որպես թիմերի համար մշակված տեղեկատվական համակարգ թույլ է տալիս համայնքապետարանում ապահովել տեղեկատվական հոսքերի ավտոմատացված կառավարում։ Thank you.
Համակարգի միջոցով հնարավոր է մատուցել առցանց ծառայություններ բնակիչներին, հետևել դրանց ընթացքին, իսկ հարցերի դեպքում առցանց դիմել համապատասխան մասնագետներին։ Այստեղ գործում է նաև թեժ գիծ, գրասենյակը տրամադրում է կարևոր տեղեկատվություն համայնքի վերաբերյալ։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակը նաև հնարավոր է դարձնում քաղաքացիների առցանց ներգրավումը համայնքային որոշումների կայացմանը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։ Վանաձորում ևս սպասվում են լուրջ զարգացումներ, 20 միլիոն դոլարը գալիս է Մարս կենտրոն, այդքան սպասված գումարի հետքերով տեսանյութը։ Վանաձոր քաղաքը կստանա 20 միլիոն դոլար տարածքների հավասարաչափ զարգացման ծրագրի շրջանակում։ Ծրագրի սկզբունքներից ելնելով Հայաստանի 9 քաղաքում սկսվում են խոշորածավալ ծրագրեր, որոնցից առաջին 5-ում արդեն սկիզբը դրվել է։ Ջերմուկում կայացած խորհրդակցությունից հետո լրագողների հետ զրույցում նշեց տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը։ Վերջինս տեղեկացրեց, որ դա շուրջ 50 միլիոն դոլար վարկային ռեսուրս է պարունակում, որը տրամադրվում է Ասիական բանկի կողմից։ Ծրագրի առաջին փուլում ընդգրկված են Վանաձոր քաղաքը 20 միլիոն դոլար, Ջերմուկը 10 միլիոն, Դիլիջանը 6 միլիոն, Աշտարակը 4 միլիոն դոլարի չափով և Ծաղկաձորը, որը 10 միլիոն դոլար վարկային ծրագիր է ստանալու։ Ծրագրին պետք է մասնակից դառնա նաև մասնավոր հատվածը և մենք ենթադրում ենք, որ այդ գումարը առնվազն կկրկնապատկվի, նշել է նախարարը։ Վերջինիս խոսքով ծրագիրն ունի շարունակականությունը և դրա իրականացման երկրորդ փուլում միանալու են ևս 4 քաղաքներ, այդ թվում Գյումրին, իսկ ամբողջական ցանկը կհրապարակվի առաջիկայում։ Նախարարությանը Ռուսաստանի կողմից հատկացվել է 3 միլիոն դոլարի դրամաշնորհային ծրագրով գյուղական տուրիզմի զարգացման համար։ Այն ընդգրկելու է շուրջ 60 գյուղական բնակավայր, դրանից մեկն էլ Արփի լճի հարակից տարածքում ամառային և ձմեռային տուրիզմի կենտրոն ստեղծելու ծրագիրն է, իսկ մյուս ցանկը կհրապարակվի առաջիկա 2 ամսվա ընթացքում, նշել է նախարարը։ Հայաստանի տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Սուրեն Կարայանի խոսքով զբոսաշրջության զարգացման առաջին ուղղությունը, որի շուրջ շատ ակտիվ շարունակվելու են աշխատանքները, ոլորտում առկա ներուժի բացահայտումն է լինելու, քանի որ բավականաչափ ներուժ կա, սակայն դա շատ փոքր մասն է այսօր իրականացված։ Մեր տեսլականով 3 տարի հետո 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում տարեկան կունենանք մոտ 2.500.000 զբոսաշրջիկ, իսկ դրա արդյունքը կլինի 2.5 միլիարդ դրամ, հայտարարել է Կարայանը։ Վաչամատինյան, Մոլորակ։ Մոլորակն այսօր այսպիսին էր, ինչպես թողարկման սկզբում խոստացել էինք, կարճատև դադարից հետո Էռնա Անտոնյանը կներկայացնի սպասվող եղանակի մասին տեղեկություններ, որոնք այս օրերին առավել սպասված են։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի, ցտեսություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 15-ին շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, 15-ին առանձին հատվածներում սպասվում է քամուր գնացում մինչև 20 մետր վարկյան։ Բուք և ցածր հորիզոնական տեսանելիությունը սպասվում։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 10-ից 12 աստիճանով։ Դաշիրում իշերական խատեսվում է 13 ցերեկը մինչև 7 աստիճան ցուրտ, այստեղ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ճանապարհներին կդիտվի մերկասարույց։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի սյուն արավոտյան ժամերին կհասնի 1 աստիճան ցրտի։ Տեղումներ կդիտվեն թաց ձյան տեսքով։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Այստեղ տեղտեղ կդիտվի մերկասարույց։ Օրվա ընթացքում սպասվում է քամուր գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 4 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Կդիտվի մորախուղ և ցածր տեսանելիություն։ Մարս կենտրոնում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն արավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան ցուրտ։ Վանաձորում ևս կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Երեկոյան ժամերին սպասվում է քամուր գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Երևանում դեկտեմբերի 15-ին ժամանակ առ ժամանակ կտեղա ձյուն։ 0 աստիճան է սպասվում գիշերը, ցերեկը կդիտվի մինչև 4 աստիճան տաքություն։ Արադյան բքի և անբավար արտեսանելիության պատճառով փակ է Վարդենյաց լեռնանցքը, փակ է նաև Ստեփան Ծմինդալարս ճանապարհը։ Ասում են բնությունը չունի վատ եղանակ։ Վայելեք ճերմակ եղանակի վերկրանքը։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։